Շուտ պիտի միացնեի։ Ուրեմն ներածում արտածում։ Մակերես հաշվել, մակերես, ու էլ ինչ գործողություն, ասենք ուզում ենք ուղղանկյունը տեղաշարժ անենք կոորդինատային հարթության մեջ ինչ-որ վեկտորի ուղղությամբ, հենց գործողություն կարող ենք գրել, տեղաշարժ, հետո կարող ենք ուղղանկյունը պատտեցնել 90 աստիճանով, ինչի շուրջը, կամ իրա կենտրոնի շուրջը պիտի պատտեցնենք, կամ իրա ձախ ներքևի կետի շուրջը պիտի պատտեցնենք, սա թող լինի պատույտ 90, ահա, ոնց որ ես 5 գործողություն գտա, ու կարող ենք հիմա համարել, որ նախագիծը ավարտեցինք, ու կարող ենք անցնել ծրագրավորմանը, այս նախագծման փուլը ընդհանրապես շատ կարևոր է, խոշոր պրոյեկտներում բավականին երկարատևում նախագծման փուլը, ինչի է կարևոր, որովհետև այս փուլում եթե ինչ-որ բաց թվում, ինչ-որ սխալ լինի, ու հետո եթե այդ սխալը հայտնաբերվի արդեն վերջին կոդավորման փուլում, հետո նորից պետք է լինելու հետ գալ ու փոփոխություններ անելու, ուղղելու աշխատանքը ավելի ծավալուն լինելու, դրա համար խորհրդատրվում սրա վրա երկար ժամանակ բավականին ժամանակ հատկացնել, այն որ ասում են 10 անգամ, թե 7 անգամ պետք ձևել, մինչև մի անգամ կտրել, ու այս ուղղությամբ էլ իմիջիայլոց ծրագրավորման մեջ առանձին ոնց որ առարկա կա, որը ցավոք մեր ֆակուլտետում, մեր ուսումնական պլաներում չկա, դա կոչվում է ծրագրավորման տեխնոլոգիա, որտեղ պատմվում է եւ պրոցեդուրային ծրագրավորումը, եւ օբյեկտային ծրագրավորումը, դրանք առանձին տեխնոլոգիաներ են, իմիջիայլոց էլի կան ուրիշ տեխնոլոգիաներ, օրինակ generic programming, ընդհանրական ծրագրավորում, հետո կա նաև ավտոմատային ծրագրավորում, sense տեխնոլոգիա կա, որը ես պատմում եմ 3-րդ կուրսեցիներին, հիմա մենք անցնենք ծրագիր գրելուն, Ստեղ ես պրոյեկտ եմ պատրաստել, անունը դրել եմ ջերոմ, ու հիմա մենք ստեղ ուզում ենք կլաս ստեղծել, կլասը այն ժամանակ մենք սենց ավելացրեցինք, չէ, ուզում եմ ստեղ ավելացնեմ այդ Պարոն Անդրեասյան, այո, մենք ձեր էկրանը չենք տեսնում։ Ես շերինգ չարեցի, մի վարկյան, ես թվաց արել եմ։ Ներողություն։ Տեսնում եք։ Արել եք, նորմալ է։ Արել եմ։ Հիմա կլասեր ուրեմն ես ավելացնում եմ կլաս։ Կլասի անունը դնում եմ rect, մի քիչ կարճացնենք։ Ընդհանրապես սա եմ գրում ու այսքանը։ Այս հեռավար ուսուցումը ես այսօր առավոտը մտածում էի, գիտեք ինչով է լավ, որ սենց կանանք կենթանի պրոյեկտ սարքենք, բացտորեն դե գործնականին էլ դուք հանում եք, որ հետո կարող եք շարունակել, լավ բաներից մեկը դա է, մյուս լավ բանը այն է, որ բոլոր իրենց էկրանին տեսնում են, այսինքն այն գրատախտակը
մեկի համար մոտիկ է լինում, մյուսի համար հեռու է լինում, լավ չի երևում, փայլում է, կավիճ անհաջող է լինում, պետք է լինում ուժեղ սեղմել, իսկ ստեղ հիմա մենք ուզում ենք մեր գործողությունները ավելացնել, հա? 5 հատեր, 6 հատեր, ուրեմն այս վերջի կետստորակետը բոլորը գիտեն, չէ, ինչի համար է, ով ասում է կետստորակետը ինչի համար է, ինչի կլասի սահմանման վերջում անպայման պիտի տրվի կետստորակետ, արդյոք, լավ, չեմ ասում, մտածեք այդ հարցի շուրջը, որտեղ ես հիմա պիտի մտածեմ, թե այդ point-ը, որը struct ենք ուզում հայտարարել, որտեղ հայտարարեմ, հենց այս header file-ում հայտարարեմ, այս կարող եմ արդյոք այս կլասի ներսում հայտարարել, թե առանձին մի հատ header file-ում հայտարարեմ, հետո ստեղ include անեմ, որ տարբերակն է արդյոք ճիշտ է։ Դե ես մտածում եմ այսպես, այդ point-ը, հա, բայց եթե մենք այն ծրագրավորողն ենք, որը մենակ այս ուղղանկյունն է հայտարարում, մենք պիտի ստեղ գրենք։ Հետո մեր պրոյեկտի ղեկավարը դա կհանի առանձին header file-ում կտնի, որտեղ հետո պարզվելու է, որ նման բան պետք է նաև այն ծրագրավորողներին, ովքեր շրջան են սահմանել, եռանկյուն են սահմանել, ուրեմն ստեղ գրում ենք struct point գրում ենք int x, y, ստեղ հայտարարեցի, դրսում։ Եթե ներսում հայտարարեի, կարող էի ներսում հայտարարել, կլասի ներսում կարելի է ուրիշ կլաս կամ ուրիշ struct հայտարարել, բայց այդ դեպքում կստացվեր, որ դա կարելի է հայտարարել, կարելի է օգտագործել, կարող են օգտագործել միայն անդամ ֆունկցիաները, իսկ այսպես այս struct-ը նաև գլոբալ ֆունկցիաներում հնարավոր է օգտագործել, սա ուղղակի ավելի հարմար է։ Հիմա մեզ մոտ public constructor destructor-ը արդեն հայտարարված է, ենթադրում եմ գիտեք արդեն ինչ բան է constructor, ինչ բան է destructor։ Հիմա մյուս հետաքրքիր հարցը, ես ուզում եմ երկու հատ private point հայտարարել։ Հիմա այս private-ը որտեղ գրեմ կլասի սկզբում public-ից վերև, թե գրեմ public-ից ներքև։ Երկու հնարավորություններ կա։ Ընդ որում վերևում չեն գրում։ Վերևում են գրում։ Հա, public-ից վերև չեն գրում member-ները։ Private։ Հա, դե երկու տարբերակներ կա։ Ընդ որում գիտեք, չէ, կարանք մի քանի հատ գրենք public, private, public, լավ մի հատ էլ protected կա, չէ, որ հետո կիմանանք թե դա ինչ բան է։ Ընդունված ոճը, ուրեմն ամենասկզբում C++-ը որ ստեղծվել էր, այնտեղ այն քո ասած տարբերակներ, այսինքն վերևում գրել, ու նույնիսկ կանոն կա, որ եթե չես գրում ոչինչ, այսինքն եթե ես այս վերևը ստեղ գրեմ point ինչ որ AB, կհամարվի ավտոմատ, որ իրանք private են, բայց ժամանակակից ծրագրավորման մեջ ընդունված է, որ այդ private-ը գրենք ներքևում։ Ինչի։ Որովհետև հիմիկվա ծրագրավորումը այնպես է, որ առանձին մարդ չի աշխատում, կոլեկտիվ աշխատում, ու եթե մի ծրագրավորողին մեկին պետք է, որ մյուսի կլասը նայի, մեկը ինքը կարող օգտագործի այդ կլասի բաց անդամները,
Իսկ այդ private-ը, եթե ինքը տեսնի էլ, մեկը չի կարող օգտագործել, եթե իրան քիչ ինֆորմացիա է տալիս։ Դրա համար ծրագրավորողների հարմարության համար սկզբում պիտի գրվի public անդամները, հետո նոր private-ը, սա պետք է սովորություն դարձնել։ Ուրեմն այստեղ գրում ենք point AB կարող է ավելի իմաստալից անուններ տալ, ասենք ներքևի ձախ, left bottom, right up, դե AB ենք դրել։ Հիմա constructor destructor-ը ունենք ու ներածման գործողությունը։ Ներածումը ինքը ոչինչ չի վերադարձնում ու առայժմ եկեք անունը դնենք read, չունի պարամետր, հետո կփոխենք սա, տպելը գրում ենք անունը print, այս էլ պարամետր չունի, այն մոտ մի հատ էլ իդեա առաջացավ նոր, իսկ մի հատ էլ գործողություն սահմանենք, որտեղ պետք լինի երկու հատ ուղղանկյուն, ասենք հատումը, եթե հատում միավորում է տեսակ գործողություններ, կամ գործողությունները կարող են սենց լինել հատվում են, թե չեն հատվում, կամ մի ուղղանկյունը մեկի մեջ ներդրված է, թե ներդրված չի, ոնց որ շատացան գործողությունները։ Անդրեասյան։ Ահա։ Այս վերջի ստորակետ, այդ get ստորակետ այդ instance-ների պատճառով չի C++-ում։ Ինչ կա նշանակում instance։ Դե այդտեղ կարող ես նշել, թե ինչ օբյեկտներ են ստեղծվելու այդ կլասի հիմքով։ Հա, շատ ճիշտ է Արտյոմ, struct-ի վերջում էլ է պետք դնել get ստորակետ, այս get ստորակետի ու այս փակող ձևով փակագծի արանքում մենք կարող ենք արդեն միանգամից փոփոխական հայտարարել, այսինքն ստեղ ամենակարևոր միտքը, որ պետք է հասկանալ այն է, որ կլասը, որ ստեղծում ենք, դրանով մենք տիպ ենք ստեղծում, այսինքն ոչ մի հիշողություն չի հատկացում, թեկուզ այնտեղ գրել ենք int xy, չէ ներսը, ոչ մի հիշողություն չի հատկացում, հիշողություն հատկացումը մենակ այն ժամանակ, երբ որ այդ տիպի փոփոխական ենք հայտարարում, ու այդ հայտարարությունը կարելի է անել անմիջապես սահմանման ժամանակ, այդ տիպի սահմանման ժամանակ, բայց ասեմ նաև, որ պրակտիկայում դա շատ հազվադեպ է օգտագործվում։ Հիմա վերադառնանք այստեղ ու ուզում էի մի հատ bool տիպի bool վերադարձնող գործողություն սահմանենք, որ ստուգենք երկու ուղղանկյուն հատվում են թե չէ, սրա անունը դնենք is-a թե does-a։ Եթե հատում եք ուզում intersect կարակ գրեք։ Հենց մենակ intersect, էլ is-ը չգրեմ։ Պրինցիպի հա էլի հատում։ Սա ոչ թե վերադարձնելու է հատումը, այլ ասելու է հատվում են, թե չեն հատվում։ Այդ is-ը դրա համար է։ Հա, պրինցիպ։ Okay, is inter do intersect։ Այսինքն գրածը, եթե սենց ամեն ֆունկցիա մեծատառով, ամեն բառը մեծատառով է սկսում, ես գիտեք չէ, սա Microsoft-ի ոճն է, որը կոչվում է հունվարական ոճ։ Հիմա ստեղ ինչ պարամետր պիտի հայտարարեմ։ Ստեղ պիտի գրեմ rectangle-ի հղում, որ copy չանի։ Ահա, որ copy չարվի։ Ահա, սենց լավ է։ Ես ուզում եմ մի քիչ ավելին, ուզում եմ այստեղ մի հատ էլ const գրեմ, որովհետև սա այս ֆունկցիան մենակ ստուգում է, հատվում են թե չեն հատվում, մենք հղում տվեցինք, բայց ինքը պիտի պարամետրին հանկարծ չփոփոխի, չփչացնի, դրա համար առաջին էլ const ենք դնում։ Հիմա մի հատ էլ ֆունկցիա սահմանենք,
որը վերադարձնելու է երկու ուղղանկյունները պարփակող ամենամեծ ուղղանկյունը, այ դրա համար իր վերադարձի տիպը լինելու է ռեկտ, սրա անունը ինչ տնենք, պարփակող, միավորող, ով էր անգլերենից լավ, ինչ տնենք սրա, Ինչ էր հացը, ուրեմն գործողությունը երկու ուղղանկյունները պարփակող ամենափոքր ուղղանկյունն ենք ուզում այդպես գործողություն։ կոպիտ ասած արտագծած ուղղանկյունը, Հա, կարելի է ասել արտագծած ուղղանկյունը։ Վահագնա, չէ։ Կարամ միավորում դնեմ անունը։ Կարամ դնեմ union։ Ուտեսը կարևոր է, որ մեծատառով գրեցի, որտեղ եթե փոքրատառ գրեի, կստացվեր, որ հիմա մի հատ էլ հարց տամ, իսկ եթե այս գործողությունը երկու ուղղանկյան համար է սահմանված, ոնց է, որ մի պարամետր ունի ինքը ոչ թե երկու։ պետք է օբյեկտի վրա կանչենք, նենց որ օբյեկտը տեղով արդեն պարամետր է։ Մի պարամետր միշտ ունենք։ Հա, ճիշտ է, որովհետև այս ֆունկցիաները ընդհանրապես անդամ ֆունկցիաները կարող են կանչվել միայն օբյեկտի միջոցով, այսինքն օբյեկտը ինչն է, օբյեկտը այս rect տիպի փոփոխականն է, երբ որ մենք հայտարարենք rect տիպի ինչ-որ r փոփոխական, կարող են գրել r get union, օրինակ, ու մեկը հենց այդ r-ն է դառնում, ոնց որ մի օպերանդը, այս օպերանդը դառնում է պարամետրի միջոցով դիտարկվի, ու սա ընդհանուր սկզբունք է, սա չի կարող եք հիշել։ Հարցում։ Կարող ենք ստատիկ կլաս սարքենք, չէ՞, ստատիկով անենք, եթե ուզում ենք, որ երկուսն է որպես պարամետր մտնի։ Ստատիկը տեղ կապ չունի, մենք կարող ենք այդպես անել, որ երկու պարամետրով, բայց ոչ թե ստատիկ, այլ այդ ֆունկցիան պիտի լինի friend ֆունկցիա։ Եթե friend հայտարարենք, այն ժամանակ պիտի երկու պարամետր անենք։ Այսինքն friend-ը ինչ է, որ այդ ֆունկցիան արտաքինն է, ինքը անդամ չի, ինքը դրսի ֆունկցիա է, բայց իրան արտոնություն ենք տալիս, որ ինքը կարողանա դիմել մեր կլասի փակ անդամներին։ Դե կոնկրետ այս դեպքում ես իմաց չեմ տեսնում այդ friend-ը օգտագործել, այդ friend-ի գաղափարին մենք էլի կգանք, եթե գործնականին դեռ չեք եկել, էլի կքննարկենք այդ բաները։ Մեկ էլ մենք ուզում էինք մակերեսը հաշվող ֆունկցիա, դրա անունը դե որ մեծատառերով են գրում real, այսա չունի պարամետր, չէ։ Ոնց կողմնորոշվել, պարամետր պիտի լինի, թե չպիտի լինի։ Դրա համար դուք պիտի հստակ հասկանաք, պարզեք ձեզ համար, թե այս ֆունկցիան ինքը ինչ գործողություն է անում, ինչ է իր օպերանդը, եթե ինքը օրինակ էս real ինքը հաշվում է մակերեսը չէ ուղղանկյանը, այդ ուղղանկյունը մենք արդեն ունենք, օբյեկտից ենք իրան կանչելու, դրա համար ստեղ պարամետր պետք չի։ Հիմա ես չեմ հիշում, ինչ որ բան բաց թողեցի մեր նախագծած, այնտեղ պտույտ ունեինք, տեղաշարժ ունեինք, այ տեղաշարժը պիտի վերադարձնի rect, անունը դնենք move, այսինքն իրան տեղաշարժում ենք, չէ, սպասեք, եթե move ենք անում, այսինքն հենց մենք իրան ենք չէ տեղափոխում, այդ դեպքում void, հենց իր կետերի կոորդինատները պիտի փոխենք, բայց ոնց ենք տեղաշարժելու, ինչ որ վեկտորի ուղղությամբ, դե վեկտորը երկու int ենք ստանալու, ոնց? Երկու int ենք ստանալու, սա կոորդինատներն այդ int-երը գումարենք էլի։ Հա, բայց ես ուզում եմ ոչ թե երկու հատ int ստամ պարամետրը, այլ point ստամ։ Դե հա, տարբերություն չկա։ Լավ, ուզում եք երկու հատ int գրեմ, որտեղ point-ը դա վեկտոր չի էլի։
ուրեմն երկու հատ int իր պարամետրը։ Ահա։ Ու մի հատ էլ ունենք պտույտ 90 աստիճանով, այդ էլ համարում ենք, որ հենց օբյեկտն է, չէ՞ փոխվում։ Կամ էլ ինքը կամ էլ կարանք վերադարձնենք այդ պտտված ուղղանկյունը։ Rotate 90 գրենք, որ ինքը 90 աստիճանով ապտտում մեր ուղղանկյունը, այսքան ֆունկցիա սահմանեցինք։ Հիմա մի քիչ պետք է կոնստրուկտորների, դեստրուկտորների մասին խոսանք։ Ստեղ ավտոմատ մեր վիժուալը մեզ տվել է առանց պարամետրերի կոնստրուկտոր, մենք սրան համաձայն ենք, թե ուզում ենք պարամետրերով լինի։ Այսինքն բոլորդ արդեն գիտեք, չէ, կոնստրուկտորը ինչի համար է։ Ով ասում կոնստրուկտորը ինչի համար է։ Սկզբում արժեքավորելու համար, կարանք պարամետրեր տանք default արժեքով։ Այսինքն դադարք սարքենք ու լիքներ սարքենք, էլի սպեսած։ Որ դադարք ու լիքը պետք է սարքես, այնա մի անգամից պարամետրեր տու default արժեքով, խես երկու հատ կոնստրուկտոր պահում։ Արդեն ախպեր ընդունված է, որ շատ կոնստրուկտորներ կպահեն օբյեկտներում, կախված իրավիճակից ոնց է պետք է բանել։ Ճոմ էլի պահի լիքը կոնստրուկտոր, բայց ֆունկցիոնալ պահի, եթե մի հատ դատար կա ու ասենք այն մյուսը default արժեքներով նույն բանը անում, ախ, էս կոդը կրկնում։ Չէ, այստեղ default-ի հարց չկա, մարդը կա կուզե ստեղծը պարամետր չտալը։ Հա, բա որ չտվեց, ինչ ես անելու, ֆիլդերը դատարկ ես թողելու։ Հա, դեպքեր կան, որ պետք է ֆիլդերը դատարկ թողնել, որ յամիջի ֆունկցիաները օգտագործես ֆրենդ։ Դրա համար եմ ասում։ Լավ, հիմա այսպես ենք անում, վերջի րոպեն ա գնում, հետո 5 րոպե դասամիջոց ենք անելու, 5 րոպե հետո կվերադառնանք, ու այս հարցը ես արդեն տեսնում կարծիքներ կա, տարբեր, ուրեմն մի կարծիքը ասում է, որ լավ, չկրկնեմ ինչ են ասում, հելա որ եկեք ես սենց եմ գրում, ստեղ սարքում եմ մենակ պարամետրով, այսինքն ընդ որում պարամետրերը point են, այսինքն մի հատ point, որը ձախ ներքևինն է լինելու, մի հատ էլ point, որը աջ վերևինն է լինելու, ասենք թե սենց եմ հայտարարում, թեկուզ գիտեք, չէ, ստեղ կարող եմ մենակ տիպեր Պարոն Անդրեասյան, հա։ Այո։ Չէ, պես արդեն կներեք։ Լավ, հիմա սա ոնց է աշխատում, այս header ֆայլը, որ երկու տեղ է ինքը հայտնվում, մեկը main-ի վերևը, մեկը CQP-ի վերևը, առաջին անգամ, թե դրանք ոնց է դասավորում լինքերը իրագործն է, առաջին անգամ, այս if and if-ը, որ աշխատում է, սա հարց է, արդյոք այսպիսի հաստատում չկա սահմանված, դե չկա սահմանված, այդ դեպքում սահմանում է, երկրորդ անգամ, որ հանդիպում է այդ հարցը, արդյոք կա սահմանված այսպիսի հաստատում, արդեն կա սահմանված ու բաց է թողնվում այս ամբողջ կտորը միջև end-if, դրան այլ անվանում են պայմանական կոմպիլյացիա, բայց դե հիմա կամ մեկը պիտի գրենք կամ մյուսը, հիմա սա տեսանք, սա ջնջում եմ, թեկուզ եթե դա Microsoft-ինն է, այդ պրագմավանսը, այդ դեպքում միշտ խորհուրդ են տալիս ունիվերսալ բանով գրել, ծրագիր այնպես գրել, որ համ Windows-ի տակ աշխատի, համ Linux-ի տակ աշխատի, Հիմա վերադառնանք այս կոնստրուկտորների հարցին, ասենք թե main-ում ես հիմա ուզում եմ հայտարարեմ rect տիպի փոփոխական, գրում եմ rect r, մի հատ էլ ինչ-որ p, ու կոմպիլյատորը ինձ ասում է, որ ես իմ գրած սխալ է, ինչ է սխալ,
Ինչի ասա սխալ։ Որովհետև դատար կոնստրուկտոր չենք հայտարարել, մենք իսկ դուք ստեղ ուղղակի բաներ եք հայտարարում, բեկտիպ փոփոխականներ առանց գծնարժեքավորելու։ Հա, որովհետև մեր կլասում մի հատ այս պահին մի հատ կոնստրուկտոր կա ու ինքը պարամետրով կոնստրուկտոր է, հա, ու սա C++-ում օրենք է։ Եթե դուք կլասում ունեք միայն մի հատ պարամետրով կոնստրուկտոր, այդ դեպքում դուք չեք կարող հայտարարել առանց պարամետրերի օբյեկտ։ Ուղղակի պարտավոր եք այստեղ պարամետրերը հայտարարել, հա։ Իսկ ընդհանրապես քանի հատ կոնստրուկտոր մենք կարող ենք հայտարարել կլասի ներսում։ Կոնստրուկտորների հիշողությունը լրացվի։ Հա, շատ կոնստրուկտորները կարող են շատ լինել, բայց իրանք իրարից տարբերվում են, պիտի տարբերվեն պարամետրերով, պարամետրերի քանակով կամ տիպով, չէ՞, ինչ որ տարբերություն պիտի լինի։ Հիմա իրոք ստեղ մենք երկու տարբերակ ունենք, կամ մի հատ էլ պիտի ավելացնենք առանց պարամետրերի կոնստրուկտոր, կամ էլ պիտի պարամետրերով կոնստրուկտորը սկզբնարժեքավորենք, հա, գրենք հավասար ինչ-որ բան, բայց մեզ մոտ struct-ը, մենք կարող ենք ստեղ struct-ը սկզբնարժեքավորել։ Ես կարող եմ ստեղ գրել հավասար է, հետո ինչ գրեմ։ Հա, ձևավոր ճակերտների մեջ։ Ձևավոր փակագծերի մեջ, սենց կարող եմ գրել։ Դե, հա, ես տենց point class ունեի ու ինքը ընդունում էր։ 0-0, պետք է որ ընդունի։ Չեմ տեսնում թե ընդունում է։ Նյակ մեջը ստրուկտուրայի կնակ կոնստրուկտորը ավելցնեք, այդպես ընդունում է։ Հա, իսկ եթե ոչ թե ձևավոր փակագծեր եմ դնում, այլ կլոր փակագծեր եմ դնում, սպասեք, անուն եմ տալիս, ինչ որ, այն ժամանակ ինչ է անուն եմ տալիս, left button, թե button, ահա, sense, sense չի համաձայնվում։ Sense կհամաձայնվի, եթե ես այս struct-ի ներսն էլ մի հատ կոնստրուկտոր գրեմ։ Եթե ստեղ գրեմ point int, նույնիսկ կարող եմ միանգամից ստեղ սահմանել, ասեմ գրում եմ AB, հետո ստեղ գրում եմ x-ին վերագրել A, y-ին վերագրել B, այսինքն ինքը պիտի արդեն վերցնի, որտեղ ստեղ պիտի իր կոնստրուկտորը աշխատի։ Սենց էլ չանցավ։ Իսկ չպիտի վերագրեիք։ Ինչ անեինք։ Վերագրեինք։ Ոնց վերագրեինք։ Հավասար չկա։ Հավասար։ Ստեղ ինչ գրեմ։ Հավասար ու նոր փակագծերի մեջ 0-0-ն։ Սենց եք առաջարկում։ Հավասար։ Էլի չի ընդունում։ Պարոն Անդրեասյան, այդ հավասարը կարող է պրոստը ջնջենք։ Թե ինքը տենց աշխատի չեն, որովհետև այդտեղ վերագրում է անում, բայց ինչին։ Սա հացը է ինքը վերագրում արեց, բայց ինչին վերագրում արեց։ Ջնջեցի։ Հա, սենց է չի ընդունում։ Էլի չի ընդունում։
Լավ, այս հարցը մնաց բաց։ Եթե ասենք փորձենք, գրենք point lb-ն հավասարա point ու մեջը տեն 0 Ոնց որ ես տենց էլ էի փորձել։ Սենց էլ չի լինում։ Ուրեմն Մի հատ բան էլ ես ասեմ փորձեք, էլի այդ point structure-ի մեջ, երբ որ կոնստրուկտորը գրել եք, այնտեղ default արժեքներ տվեք։ Ստեղ default արժեք տան։ Չէ, հենց մի անգամ, ահա այդտեղ։ Անհավասար է 0։ Ունդեղ մի անգամից գրեք LB։ Հավասար է 0։ Ոստեղ այս point էլի ջնջեմ։ Սենց։ Այդ 0-0-ն է։ Բայց այդտեղ ուրիշ խնդիր կունենանք, ստանանք 2 point ենք տալի ու 2 point-ը 0-0-ի վրա է։ Այսինքն մեր default ուղղանկյունը կլինի կետ։ Այն երկրորդը հենց չեմ Կետն էլ է ուղղանկյուն 0 մակերեսով։ Լավ։ Ասում եք սա էլ սենց թողնեմ էլի։ Հիմա պետք է վերցնի, տակի դատարկն էլ կարակ ջնջել։ Բայց մենք ուզում էինք ունենալ լրությամբ պարամետր, սա ստացվեց լրությամբ հայերն ասում են լրելյային, ավելի ճիշտ։ Հիմա սա հանում եմ, ու գնանք մեր main-ը, ու մի հատ էլ build եմ անում։ Չէ, ինձ էլի բողոքում է, ասում է, որ չկա default կոնստրուկտոր։ Ինքն առանց պարամետրերի կոնստրուկտոր չկա։ Այդ մեր հնարքը չանցավ։ Որտեղ սրանք պարամետրով կոնստրուկտոր են։ Այս սա լրելյային է, իսկ սա պարամետրով է։ Մեկը։ Մեկ էլ վերագրման օպերատոր, որ point-ի համար սահմանենք, այնտեղ կարող ենք ուղղակի rect-ի մեջ գրել point, առաջի կետին վերագրած Ինչ։ Արժեք 0-0։ Բայց վերագրման օպերատորը վերագրման default օպերատորը struct-ի համար աշխատում է վերագրման default օպերատորը։ Առանց սահմանելու։ Դե հիմա, ահա, point 0-0։ Ու երկրորդի համար էլ հա չի վերցնում, հա։ Չի վերցնում։ Ինչ ասում։ Մենք այդպես բան չենք կարող գրենք, որովհետև point struct-ում point-ի cast-ի գաղափար չենք ներմուծել, ինքը չգիտի այդ ինչա։ Cast-ը ինչ է, որ տիպի ձևափոխություն է տեղի ունենում։ Փաստորեն արեց շատ ավելի լավ։ Հա, իմ այդպես Վերագրումը կա։ եղել էր։ Point-ի վերագրումը point, էլի։ Սենց ընդունեց փաստորեն, հաղթարեցինք։ Ոնց ստեղել արդեն կոմպիլյատորը ընդունել է։ Մենք ինչ արեցինք, բան արեցինք, point-ի համար կոնստրուկտոր գրեցինք, որ ընդունի։ Հա, փաստորեն։ Արկեցինք լրելային։ Լրելայինները պետք է վերջինները լինեն, դրա համար չեն ընդունում։ Ճիշտ է։ Այդ կանոն է խախտվում, պետք է լրիվ գրել հետո նայել։ Լավ, ուրեմն, բայց ինչ է ասում։ Խնդրեմ, եթե տենց է, կարակ են point bam փոխեք ձևավորով ներմուծեք էլի, տենանք այդ աշխատողա թե չէ։ Ну, որովհետև տեսանք, մեր մոտ խնդիրը այն էր, որ առաջինն էինք տալի որպես default, երկրորդը չէինք տալիս։ Հիմա ասում ես rect hash-ի մեջ point ban հավասարա point 1-1-ը պրոստը ձևավոր փակագծերով հավասարացնենք 1-1-ի։ Տենանք աշխատում է թե չէ։ Այս սա
Սրա տեղը սենց գրենք։ Այսինքն հարցը թե struct տիպի օբյեկտին կարող ենք ձևով փակագծերով մի անգամ Հա, կարող ենք, էլի։ Փաստորեն կարողանում ենք։ Հա։ Լավ։ Այս կոնստրուկտորը այստեղ էլ ուրեմն պիտի չէ, սպասեք։ Հիմա եթե մենք հայտարարության ժամանակ տվել ենք սկզբնական արժեքներ, այստեղ պարտավոր չենք, չէ՞ տալ։ Ոչ։ Մենակ մի տեղ ատել լրել այնը, մենակ ենտեղ։ Ահա, իսկ ստեղ մեզ մնա ուղղակի այն վերագրել LB, հա, B-ին վերագրել LB։ Կոնստրուկտորը գրեցի։ Լավ, հիմա այս տակը մի հատ էլ ֆունկցիա, որը կոչվում է destructor։ Ինչի համար է destructor-ը։ Ինչի համար է destructor։ Ջնջենք կամ ազատենք մեմբերները։ Այսինքն կոնստրուկտորը աշխատում է, կոնստրուկտորին հայերեն կառուցիչ են ասում, կառուցիչը աշխատում է փոփոխականի ստեղծման պահին ու իր հիմնական նպատակը սկզբնական արժեք տալ այդ օբյեկտի անդամ փոփոխականներին, իսկ destructor-ը աշխատում է այն պահին, երբ որ այդ օբյեկտին հատկացված հիշողությունը պիտի վերանա։ Այսինքն այս destructor-ը ծրագրավորողին տալիս է հնարավորություն այդ վերջի պահին, երբ որ պիտի ազատվի հիշողությունը, ինչ որ գործողություններ անել, որ իրան պետք է լինեն այդ վերջի պահին։ Հիմա մեզ վերջի պահին ինչ գործողություն կարա պետք լինի։ Ամենա տարածված գործողությունը, որ պետք է լինում անել, դա դինամիկ հիշողության ազատումն է։ Այսինքն, եթե մենք ունենք կլաս, որի մեջ կա ինչ-որ ցուցիչ աստղանիշով ու որին հիշողություն է հատկացվել, եթե օբյեկտը վերանում է, ուրեմն լավ կլինի, որ մաքրենք այդ հիշողությունը, հա, delete անենք։ Հիմնական գործողությունը դա է, որ արվում է destructor-ում, ու destructor-ը կարա ոչ մի հատ destructor չլինի, կարա մի հատ, ամենաշատը մի հատ destructor լինի, ու ինքը ոչ մի պարամետր չի ունենում, այս ուղղակի շարասական կանոններն են։ Կոնկրետ այս մեր կլասում, ռեկտում, մենք դինամիկ ինչ-որ հիշողություն չենք ուզում, դրա համար ավելորդ է այս destructor-ը, ես նույնիսկ ուզում եմ ջնջեմ այս destructor-ը, եթե ավելորդ է, ինչ եմ անում իրան։ Ճիշտ է, իմ կոմպիլյատորը ավտոմատ ավելացրեց, բայց ջնջում ենք այս destructor-ը։ Ուրեմն, փաստորեն այս public-ի մեջ, անդամ ֆունկցիաների մեջ կան այսպես կոչված հատուկ անդամ ֆունկցիաներ, որ եթե դու կլաս եք ստեղծում, պիտի այդ հատուկ ֆունկցիաներին ուշադրություն դարձնես։ Դա առաջերտին կոնստրուկտոր destructor-ն է, բայց դրա մեջ մտնում է նաև պատճենի կոնստրուկտորը ու մեկ էլ այսպես կոչված վերագրման օպերատոր ֆունկցիան։ Հիմա մենք կոնստրուկտորը ունեցանք, իսկ ինչ բան է պատճենի կոնստրուկտորը։ Մի բան հարցնեմ էլի։ Դա copy constructor-ի հետ է։ Հա, copy constructor։ Բանը reference ենք փոխանցում, el value er value-ն է։ Մի հատ մեկ կա երկու reference-ով er value-ն, դրանց է move constructor-ը։ Ահա, այդքան շատ նրբությունների մեջ չենք ուզում գնել, ուրեմն պատճենի կոնստրուկտորը Արտյոմը ասեց, սենց ենք հայտարարում, իր պարամետրը լինում է, ստեղ երևի էլի պիտի գրեմ const rect հասցեն,
Այսինքն կոնստրուկտոր, այս կոնստրուկտորը երբ է աշխատում, եթե մենք ուզում ենք օբյեկտ ստեղծել արդեն գոյություն ունեցող օբյեկտի հիման վրա, հիմա մի վարքյան սա տանենք CPP ֆայլում ավելացնենք, մի հատ էլ ինքը կոնստրուկտոր է, որովհետև ոչինչ վերադարձի տիպ չունի, ու իր անունը էլի համընկնում է կլասի անվան հետ, ու տարբերվում է սովորական կոնստրուկտորից, որ իր պարամետրը հենց նույն կլասի տիպի օբյեկտ է, այսինքն ստեղ կարամ իրան ինչ-որ անուն տամ, ուստեղ ինձ մնում է այս x-ից վերցնել անդամ փոփոխականները ու վերագրել մեր a-ին ու b-ին, այսինքն a-ին վերագրում ենք x get a, b-ին վերագրում ենք x get b, բայց էլի կոնկրետ այս մեր կլասի համար, այս ռեկտի համար պաճենի կոնստրուկտորի անհրաժեշտություն չկա, ինչի, դրա համար պետք է իմանալ, թե այս պաճենի կոնստրուկտորը երբ է ավտոմատ աշխատում, ինքը սովորական կոնստրուկտորի նման ավտոմատ է աշխատում, ուրեմն երկու դեպք, եթե մենք ասենք երկու օբյեկտ սարքել ենք, չէ, հիմա մի հատ էլ երրորդ օբյեկտ կա, ինչ դնեմ անունը, ու սրան հենց սենց, սա կարելի ասել, մենք բացահայտ ձևով համարյա կանչեցինք պաճենի կոնստրուկտորը, այսինքն իրոք օբյեկտը ուզում ենք ստեղծել արդեն գոյություն ունեցող օբյեկտի հիման վրա, իր պատճեն ստեղծենք, դրա համար կոչվում է պաճենի կոնստրուկտոր, բայց ամենա իր տարածված կիրառությունը այն է, երբ որ մենք ֆունկցիա ենք հայտարարում, ասենք թե ինչ-որ ֆունկցիա ունենք, ենթադրենք, այս մեր ֆունկցիան վերցնում է ու ուղղանկյան հետ ինչ-որ բան է հաշվում, անքոտ պարագիծն է հաշվում, մոռացել են կլասի մեջ, ես այստեղ են գրել, ինչ-որ p եմ դնում ֆունկցիա անունը, ու իրան տալիս են correct, եթե մենք սենց ֆունկցիա ունենք, որը ինչ-որ գործ անում մեր օբյեկտի հետ, այս ֆունկցիայի կանչի ժամանակ, երբ որ տեղի ունենում պարամետրի փոխանցում ըստ արժեքի, այդ ժամանակ աշխատում է այս պաճենի կոնստրուկտորը։ Մեր այս կլասին դա պետք չի, որովհետև եթե չի գրվում պաճենի կոնստրուկտոր, ապա ավտոմատ կերպով է աշխատում, այսինքն default պաճենի կոնստրուկտոր է աշխատում, որը հենց անդամ փոփոխականները մեկ առ մեկ վերագրում, պրոբլեմը առաջանում է էլի այն ժամանակ, եթե մենք մեր կլասում ունենք դինամիկ փոփոխականներ, անդամ փոփոխականներ ու դինամիկ հիշողություն ենք հատկացրել, այդ ժամանակ նման խնդիրներ առաջանում են։ Սա ոնց որ նախնական ինչ-որ տեսություններ կոնստրուկտորների հետ կապված, որ ես ասացի, կոնկրետ Անդրեասյան, ահա, այսինքն ստացվում է C++-ի մեջ արդեն ստատիկ փոփոխականների համար գրված է copy of կոնստրուկտոր։ Ստատիկ որ փոփոխականների համար, կապ չունի ստատիկ։ Այսինքն ոչ դինամիկ փոփոխականների համար, եթե ես չունեմ, այդ իմաստով, միշտ կլասին կլաս կարելի է վերագրել, struct-ին struct կարելի է վերագրել, ու այդ վերագրելու ժամանակ ուղղակի անդամ փոփոխականները համապատասխանաբար պատճենվում են, կոպին արվում է, դա կա, դա աշխատում է, բայց եթե պետք է, այդ մեխանիզմը, եթե պետք է ավելի ճկուն դարձնել, ուրեմն լեզուն տալիս է այդ հնարավորությունները։ Ոնց որ թե պարզեցինք հիմնականում կոնստրուկտորների, դեստրուկտորների հարցը, հիմա տեսնում եք, որ ֆունկցիաների սահմանումները
կարելի է գրել կլասի ներսում անմիջապես, ասում եմ ես 10 րոպե մնաց, բայց կարելի է նաև դրսում գրել, հա, դրսում ասածը առանձին տեղ կարող եմ գրել, դե այստեղ խորհուրդը որն է, եթե շատ կարճ ֆունկցիա է, կարելի է անմիջապես սահմանում կլասի ներսում գրել, ու ստեղ էլ գործում են կա inline ֆունկցիա հասկացություն, այսինքն եթե inline ենք դնում, չէ, inline-ը մենք անցել ենք, չէ, inline-ը մի քիչ ուրիշ բան է, այդ ֆունկցիան փոխարինվում է իր մարմնով, բայց ընդհանրապես էքսպերտները խորհուրդ են տալիս սահմանումները անել ոչ թե կլասի ներսում, այլ առանձին գրել, առանձին մենք այստեղ ենք գրում, ուստեղ գրած է արդեն դու գիտեք, որ պիտի անպայման գրվի կլասի անունը, հետո Անդրեսյան 10 րոպե մնաց։ Չեմ լսում։ Արդյոք 8 րոպե մնաց։ 8 րոպե մնաց, ես տեսնում եմ։ Ես չեմ շտապում այս կոդը գրելու, ինքը հաստատ մեզ մոտ կիսատ է մնալու։ Ես ձգտում եմ ավելի շատ ինչ-որ տեսական բաներ ասել, իսկ այս կոդը, եթե դուք չանեք, ես սա ահագին կանեմ, ավարտին կհասցնեմ, դուք էլ ինքնուրույն լավ կնի, որ սա անեք, հա, Ունենք որ մյուս դասին մենք այս կլասը արդեն լրիվ պիտի պատրաստած ունենանք, որպեսզի առաջ գնանք, իսկ ստեղ որպես մի հատ էլ տեսական հարց, եթե ուզում ենք նայել, էլի այս const-երի հետ կապված, օրինակ, ես կարող եմ այս ֆունկցիայի վերջը, որ գրած է is intersect, այստեղ կարող եմ գրել const, այս նոր հարցերից մեկն է, սա ինչ է նշանակում, այս const-ը մեզ ինչ է տալիս, ընդ որում, եթե ստեղ գրել եմ const, ապա սահմանման մեջ էլ ես պիտի հիմա նայեք, եթե գնանք CPP-ին, այս ֆունկցիան է, չէ, եթե ընտեղ գրել եմ const, աստեղ էլ պիտի գրեմ։ Ախպեր հետ ուրդ իսկ կեզի ու եթե երկարությունը կա է ուրեմն ու կահատ բան փոփոխական պարտադիր։ Ես հետ ուրդ իսկ կեզի պես պնդում, որ եթե ունես կահատ փոփոխական ունակ կահատն է էական է։ Կնա ունենաս նեհատ ու սաղ էական է։ Ստեղ պիտի գրեմ, սկզբում վերադարձ տիպն է գրվում, հետո կլասի անունը, հետո նոր պարամետրերը։ Հիմա այս const-ը ինչ է տալիս։ Այս const-ը նշանակում է, որ այս ֆունկցիայի աշխատանքի ժամանակ rect կլասի անդամ փոփոխականների արժեքները չեն փոխվելու, այսինքն անուբեն չեն փոխվելու, չէ AB ենք նշանակել իրանց անդամ փոփոխականները, եթե const չենք հայտարարում, նայեք main-ում, եթե մենք հաստատուն ունենք, ասենք ես մի հատ հաստատուն օբյեկտ եմ հայտարարում, const rect ինչ-որ սանել Q եմ դնում, հայտարարեցի, հիմա, այս Q-ի միջոցով ուզում եմ կանչել, ենթադրենք real ֆունկցիան եմ ուզում կանչել, error է տալիս, չէ, error է տալիս, ինչ է ասում կոմպիլյատորը, ինքը ասում է, որ տիպերի անհամապատասխանություն է համարում սա, որովհետև real ֆունկցիայի վերջում
չունեն գրած const։ Այսինքն is եթե ֆունկցիայի վերջում մենք const ենք գրում, դրանով մենք հնարավորություն ենք տալիս, որ այդ ֆունկցիան կանչվի հաստատուն օբյեկտների համար։ Հիմա փորձարկենք այս մեր isIntersect ֆունկցիան, այսինքն այս array-ի տեղը հիմա գրում եմ isIntersect ու իրան տալիս եմ ենթադրենք եղան։ Այսա ընդունեց կոմպիլյատորը։ Դե այնտեղ ինձ error-ա տալիս, որ չենք արել ռեալիզացիան։ Այսինքն ստեղ ասում է ինքը պիտի ինչ-որ արժեք վերադարձներ, ընդհանրենք տակը գրում եմ return true, որ այդ error-ը վերջանա։ Հիմա նորից վերադառնանք, ուրեմն եթե երկու բան կա փաստորեն, եթե ֆունկցիայի վերջում գրում ենք այս const-ը, դա նշանակում է, որ const օբյեկտներից կարելի է այս ֆունկցիայի կանչը իրականացնել, բայց կա նաև երկրորդ պայմանը, որ այս ֆունկցիայի ներսում դա արդեն կոմպիլյատորը բռնացնում է։ Ֆունկցիայի ներսում չպիտի փակ անդամների փոփոխություն տեղի ունենա։ Ինքը ուղղակի իրավունք չունի կանչել, դիմել, փոխել փակ անդամների արժեքները։ Հենց որ const-երի հարցը քննարկեցինք, դե հիմա պետք է ոնց որ ես եմ ասելիքը համարում եմ այսօրվա համար բավական ասված, պետք է ուղղակի նստել այս կլասը հասցնել ավարտին, բոլոր այս ֆունկցիաների իրականացումը անել, ասենք read-ը, read-ը ոնց պիտի գրենք, ստեղ պիտի ավելացնենք կլասի անունը, սա մեր ներածման ֆունկցիան է, ուրեմն ես պիտի include iostream գրեմ, հիմա այդ include iostream-ը ստեղ գրեմ, թե ստեղ գրեմ, եթե ստեղ գրեմ, include iostream, include արեցի ստեղ, դե using-ն էլ գրում ենք, չէ, որ կարճ լինի, չգրենք C-ին, կետ, հիմա ինչ է կարծում, որ ստեղ include գրեցի, ես ես main-ի include iostream-ը կարող եմ հանել, ասենք փորձի համար մի հատ x եմ գրում ու գրում եմ c-ին x ու հիմա սա հանում եմ, ջնջում եմ այսօր եմ ջնջում թողնում եմ մենակ include rect hash-ը ու այսօր եմ ջնջում ու մի հատ build եմ անում անցավ, որտև այնտեղ որ include ենք արել այդ iostream-ը, այս include-ը բերում է ոնց որ այնտեղից այստեղ դրա համար ստեղ c-ին x-ը արդեն ինքը ընդունում է, այն ոսկի կանոնը պահպանվում է ու կարող եմ այստեղ արդեն գրել c-ին կետ տեսեք կետով կարող եմ x-ին դիմել, որտեղ այնտեղ struct է, ինքը public է, հետո a կետ y, հետո մի հատ էլ c-ին b կետ x, b կետ y։ Լավ, վերջի րոպեն ուրեմն դուք ոնց է, սա կշարունակեք, թե չէ։
այս պրոյեկտը